Isus Hristos, amen. Հայր մեր, որ երգինս է, սուրբ եղիցի անունքո, եգես է արքայությունքո, եղիցին գամքո, որպես երգինս է վերգրի, սաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիսներ, որպես և մեկ թողունք մեր ոսպարտավանած, և մի տաներս մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարեն, զիքո է արքայություն և զորություն և փառքավիդյան սամեն, օրդնյա Քրիստոս Աստված մեր ոգևոր օրդնության բազմատանիքը զայսոսի քարսանյաց. Ամեն.